Բարև ձեզ հայրենակիցներ, այսօր 2020 թվականի հոկտեմբերի 28-ն է և 32-րդ օրն է, ինչ թուրք-ադրբեջանական ահաբեկչական անհավասար պատերազմ է սկսել հայության դեմ։ Անշուշտ ադրբեջանական ԽՍՀ-ից փախած հայերի համար Գարթմանից, Շիրվանից, Բաքվից, Սումգայիթից ու Նախիջևանից այսօր մի երկար ու կարմիր թել է կապում այսօրվա պատերազմը այդ օրերի հետ, թե Սումգայիթի, թե Բաքվի, թե Գանձակի ու թե Շահումյանի հետ։ Այսօր փափուկ հաղորդաշարի, մեր այսօրվա հաղորդաշարի հաղորդման հյուրն է Շահումյանից բռնագաղթած Սվետլանա Գուլյանը, որը այսօր ապրում է Կալիֆորնիայի նահանգի Սակրամենտո քաղաքում և նրա հետ նաև մեր հյուրն է նրա թոռը Վազգենը։ Վազգեն, դուք շատ փոքր եք եղել, որ բռնագաղթել եք Շահումյանից։ Դժվար թե որևէ բան հիշեք այդ օրերից, սակայն այսօր դուք մեծանալով Կալիֆորնիայում և ես կուզեի որպես շահումյանցի լսել ձեր արձագանք այս պատերազմին և ինչպես եք ապրում, ինչպես են հաղթահարում այն անջրպետները, որ այսօր տրված է շահումյանցու և տեղացու միջև, ինչպես եք ապրում։ Ապրեք, երևի անգլերեն խոսնան, որ մի քիչ ավելի հեշտ է իմ համար, ճիշտ է հայերեն խոսում ենք, բայց որ նենցնի, որ սաղս էլ հասկանանք ավելի լավ է։ Վազգեն, միգուցե բարբառով, ես կառաջարկեի, տեսեք, ընտրությունը ձերն է։ Ինչ է։ Միգուցե բարբառով։ Շահումյանցի բարբառով խոսամ։ Այո, ես վստահ եմ, որ սա լսելու են ձեզ Ռուսաստանում, Կրասնոդարի կրայում, Ստավրապոլում, նույն Ամերիկայում, Եվրոպայում, ոնց կուզեք, ընտրությունը ձերն է։ Դե լավ, ինչ ասեմ, օրինակ ճիշտ է, քանի տարեկան ենք, 3 տարեկան ենք իդել վար տեղափոխվել ենք Շահումյանի տեղափոխվել չենք, ավելի ճիշտ փախել ենք, ճիշտ է, շատ բան, ամեն ինչ չեմ հիշում, բայց նենց ոնց որ ասում են dramatic բաներ եղել, որ չես կարող մոռանաս։ Օրինակ 3 տարեկան եմ իդել, քուրս 6 տարեկան այլել, բայց նենց բաներ եմ հիշում, օրինակ, որ այդ ամենավերջի մասը, որ արդեն թուրքերը, ադրբեջանցիները արդեն հարձակվել են, մենք պահվում ենք մեր basement-ում, մեր պատվալի մեջ, այդ մամաս, ես, Ինարան, իմ քույրս, երեխա ենք եղել, հիշում եմ այս հիշողությունը, որ մամայիս մեջ շատ վախ կար, լացում էր, ասում եմ, ինչի ես լացում, քեզ լացում, ինչ ա եղել, ասում եմ, դե վախում եմ, ասում ինչի՞ց ես վախում, մաման էլ նոր հավատացել է դարել, միշտ պատմում էր, Հիսուսը մեզ փրկելու է, ինքը մեզ պահապանելու է, ինքը մեզ protect անելու, ես էլ երեխա եմ, ասում դե որ Հիսուսը ասում է մեզ պահելու է, մեզ protect անելու, խի ես վախում, ինչու ես լացում։ Այդ հիշողությունն եմ հիշում, մեր բաղջան, մեր կենդանիները, մեր քայլել այդ բաները, հետո որ արդեն պատրաստում ենք, որ մենք արդեն փախենք Շահումյանից, այդ ճամփան, այդ ոնց որ journey են ասում անգլերեն, այդ journey-ն եմ հիշում, որ ես, իմ քույրս, տատին, մեկ էլ իմ պապան, սպասել ենք 7 օր, թե ինչքան է, անձրևի տակ բան, միջով, որ վրտալոտը գար, մեզ արդեն կարը, ոնց որ այդ հիշողությունները ճիշտ է, ամեն detail չեմ հիշում, բայց որ այդ մոմենտները, որ շատ ոնց որ տպել է իմ հիշողության մեջ, հետո մեր Արշակ պապին, մեր Արշակ պապին էլ ճիշտ է, ինքը մեծ մարդ էր, 90 տարեկան մարդ էր, արդեն ինքը չէր կարում, ինքը չէր կարում մեր հետ գա, ինքն էլ չէր էլ ուզում, ես ինչքան որ հիշում եմ, պատմում են ասում են, մեր պապերը, մեր բաները ստեղ, արդեն իրանք գերեզմանը սաղ ստեղ, ոնց գան, ոնց թողեն, ինքը մնացել այդ, շատ տխուր էր մեր համար տատիներ, մեր տատիներ էր մնացել, բայց ես գալը այդ մոմենտները Մոսկվայից, միջով չերես Մոսկվայից եկանք Ամերիկա, տեսա որ շատ տխուր են, մերոնք
պապին, տատին, մերոնք շատ ոնց որ հոգին ծանր է։ Այդ ծանրությունն եմ հիշում, որտեղ այդ ծանրությունը թեկուզ երեխա ես, զգում ես էլի, որ շատ ծանր է, ես էլ այդ սաղ հիշում եմ այդ էներգիան, այդ բանը, այդ ժամանակի ընթացքում, հետո մենք էլ եկանք դե Ամերիկա, արդեն երեխա էի, բայց տեսա, որ մեր ծնողների շատ իրանց աշխատանքը, իրանց գործը, ամեն ինչը, որ ինչքան են տանջել, ինչքան են աշխատել, որ մենք կարանք ստեղ մեր կյանքը ապրենք, այդ, լեզուն չգիտեն, անգլերեն չգիտեն, ոչ ման չգիտեն, իրանք ոնց որ նոր եկել են, հետո ամեն ինչ, ամեն քայլը, ամեն ինչը, որ ես տեսել եմ մեծանալից, like, childhood-ի, ճիշտ է, եթե անգլերեն բացատրեմ, մի քիչ ավելի կարամ բարդ բացատրեմ։ Ասեք, անցեք անգլերենի, դեմ չեմ։ Okay. So yeah, basically, I think seeing kind of that experience, watching my family go through that experience, and just seeing the people being taken from their land that they grew up in many generations, taken from them. It wasn't our choice. We didn't have a choice. Mm-hmm. If it was our choice, we would have stayed. We would have fought. We had no choice. It was a situation where what are you going to defend yourself with? I mean, if the country is hiring mercenaries that are coming with, heavy machinery, helicopters, artillery, and different, weapons that we have no access to, it wasn't a one-on-one fight. It was a full-scale attack, and we had nothing to protect ourselves with besides, we were just given a short amount of time to leave, and it was a very stressful situation, and not everybody made it. Many people didn't. And so, we were lucky enough to be one of the few that were able to make it out, through a lot of good fortune, that we were able to make it here. And basically watching that journey, seeing my family go through that and come to America, a country where we had no idea what to expect. We didn't know anybody really here, and just starting from the ground level and working our way, slowly but surely, just seeing, okay, what can we do? My dad got into construction, and he did some remodeling and for home improvement, and whatever he could do to kind of get some work. And me watching my dad, with very limited understanding of this culture, just work hard, and then we had younger siblings born here. It was me and my sister, but we had 4 younger siblings that were born here, and I guess it gave me a different understanding of what really to value here in this country, or just being privileged to have freedom, and seeing that there's opportunity here, that then it's our responsibility to take advantage of that. Վազգեն ներողություն կընդհատեմ ձեզ, դուք գտնում ենք որ մեր կռիվը այս պահին կյանքի համար չի, այսինքն դուք հասկանում եք մեզ քշելով հատկապես 92 թվականին Շահումյանից դրանից առաջ Գարթմանից մեզ բերել են թողել են մի շատ փոքր արեալի վրա, կենսատարածքի վրա։ Սրանից այն կողմ եթե մենք քշվենք, ուրեմն մենք կվերանանք որպես ժողովուրդ, ցակուցրիվ կլինենք աշխարհում։ Դուք դա անցալում եք։ Like, this is a situation where, people ask, like my American friends and people here ask, okay, so what's the important? What's going to happen if you guys give up? For example, you say, okay, you guys get, well, if we give up, this may seem like a small territory, but it's not. If we give up this small territory, it's not like they're going to, first of all, we can't, because we have ancient history. We've been there for many, many years, thousands of years, and we have a lot of history. This is our ancient land, and we can't give up. But secondly, even if we do, it doesn't stop there. From there, they're not going to be finished with their mission. So we don't have we can't, and I think people feel that here. Armenians feel that here. The diaspora across the world feels that. And so we all feel that, we don't have the choice to stop, and we don't have the choice to give up. We have to, at whatever cost it is, fight this battle, and we have to be victorious.
Ես իմ ուսանողներին գիտեք ոնց եմ բացատրում, ասում եմ, եթե դուք բարդու ծառին մխրճեք մի փոքր տարածքի վրա, նրա արմատները չեն աճի, նրա ուրեմն սաղարթը, ճյուղերը չեն աճի եւ այդ ծառը կչորանա։ Մեզ այդպես խցկել են մի փոքր տարածքի վրա, որ մենք վերջնականապես այստեղ ոչնչանանք։ Եվ այսօր մենք պայքարում ենք ոչ թե տարածքի համար, այլ կենսա տարածքի համար, այսինքն տարածք, որ մեզ կյանք է ապահովելու։ Եթե այդ տարածքն էլ մենք կորցրենք, մենք կվերանանք։ Վազգեն, դուք այդտեղ հայկական համայնքի մեջ ինչ տիպի արձագանք եք զգում որպես երիտասարդ հայ մարդ, ոնց է հայությունը, ձեր սերնդի հայությունը այդտեղ արձագանքում այս պատերազմին, ընկալումն եմ ես ուզում հասկանալ։ Մեր հոգին, like մեր spirit շատ In English. Yeah. Կարող եք անգլերեն։ Yeah, our spirit here is very strong. Jishta, like we may not, be in our country in Armenia. We may not be there physically, but believe me, everyone here, everyone here, it doesn't matter if they were born here, it doesn't matter if they immigrated here, but our generation, we feel 100% connected to what's going on in Armenia. And we've been, like us business owners have been getting together to figure out what we can do. Young kids have been getting together to figure out how they can fundraise. We wake up in the morning, we watch, the social media, the news, what's going on. Everyone's fully just immersed in what's happening, and we just all, we're trying to do whatever we can on our part. We're talking, it's consuming our life. I mean, we can't really think about anything else that's going on right now besides, what's happening at home, because we feel an overwhelming connection to what's happening, and we just we want to do whatever we can on our end. So yeah, physically strong, but yeah, exactly. Վազգեն, ես իմացա, որ դուք պետք է գնաք միտինգի, ինչ միտինգ է։ Դե արդեն է ժամի meeting չկա, առավոտը շուտ է meeting ելնելու, բայց ճիշտ է, so մեր գործը շինարարության գործ ենք անում, so պաստայինի տարբեր meeting-ներ կա, բանկա, so yeah. Պարզ է։ Ես ուզում եմ հիմա հարց տալ Տիկին Սվետային, ձեր տատիկին եմ ուզում հարց տալ։ Տիկին Սվետա, դուք երբ որ տեղափոխվեցիք, ուրեմն ավելի շուտ փախակ Շահումյանից Ռուսաստանից հայտնվեցիք Կալիֆոռնիայում, ես կուզեի մի փոքր հասկանալ ինչ ճանապարհ անցաք հարմարվելու, նորից, այսինքն դուք նոր կյանքի պայմաններ ձեզ համար ստեղծեցիք եւ մի փոքր այդ բարդությունների հետ կիսվեք եւ ինչի եք դուք հիմա հասել, ինչպես եք կապված հայրենիքի հետ, ինչ եք անում պատերազմական այս օրերին։ Ես վստահ եմ, որ դուք ուրեմն անխնա եւ առանց որևէ ձեզ զսպելու ծախսվում եք այսօր էլ հայրենիքի համար, հայրենիքին աջակցելու համար։ Նախ ես ցանկանում եմ բոլոր նահատակների եւ հարազատներին եւ ծնողներին եւ ընդհանրապես իմ ազգին ցանկանալ աստվածային համբերություն, թող Աստված ողորմություն անի, ճիշտ է շատ զոհեր կան, մեր ամբողջ զրույցը թե ըստեղ, թե հեռուստացույցով մենք ընդհանրապես Հայաստանն ենք միացնում, նայում ենք ռազմաճակատի բոլոր նորությունները եւ այլ, ու ցանկանում եմ բոլոր սգավոր մայրերին, հարազատներին համբերություն, թող արժանավոր նաեւ իրանց սուքը անեն, որովհետեւ բոլոր մեր հայ ազգին ոնց որ թե դարեր շարունակ է տված է, ուրեմն ամենից լինի, որ մենք ամեն ինչը արժանավոր անենք։ Այս պատերազմից ես կարող եմ իմ հայ ժողովրդին ասել, իմ օրինակով ասել, որ մենք ոչ թե հաղթելու ենք, մենք հաղթած ենք, որովհետև այս պատերազմից միջև անգամ թրծված, մաքրված, ոսկու նման հալված դուրս է գալու մի բառ, փառավոր բառ, որը կոչվում է հայ, որովհետև օտար երկրում ապրելով, էսա թորս կողքից նստած սարի նման, ինքն էլ կվկայի, ուղղակի այս մոմենտին ինչ որ հիշում ես, ինչ որ միտքը տագալի է ես ասում։ Հարգանք շրջապատում ունի հայը, ես ելնելով այս Սակրամենտոյի փոքրչի Կալիֆոռնիայի մայրաքաղաքն է, այլ ազգիների վերաբերմունքը մեզ, որովհետև նրանք նկատում են, որ մենք
հակա աստվածային, հակա օրինական, բռնագրավական, ինչ որ ագրեսիվ գործողություններ չենք անում։ Ժողովուրդը նայում է, մեդիան ազատ է։ Ես կարող եմ ասել, որ որպես ես անձնավորություն, ամբողջ շահումյանցիները մի քիչ առաջ դուք ասեցիք Տիկին Մարիամ ցրված են ամբողջ աշխարհով մեկ, Ռուսաստան աղջիկ ունեմ, շատ քույրեր, եղբայրներ ունեմ, մենք մեծ ընտանիք ենք եղել, հորս ազգը։ Գիտեն, միջև պատերազմը ապրել եմ շատ հպարտ կյանք, բայց պատերազմը իմ մեջ կկոտրեց։ Բայց ես չկոտրվեցի, ժողովուրդ։ Այդ ասում եմ ոչ թե որպես ես Սվետա, այլ ասում եմ իմ հայ ազգ, չկոտրվես։ Ես էլ եմ որդեկով Իսմայիլ։ Էնա, մի հատ նկար է տղայից մնացել, էնա, տեսնում եք գլխավերևս կախած։ Ամբողջ օրը մեղուի նման, էսա թորս կողքից նստած կվկայի, ամբողջ օրը մեղուի նման առավոտը աշկերս տրորում եմ մի բաժակ կոֆե խմում, վազում, ստեղ ընդեղ գործերս վերջացնում, երիկունը մութ գալիս եմ նկարի դեմը կանգնում եմ, ասում եմ Արամ ջան, ցավդ տանի մաման, ես քեզ չեմ մոռացել, բայց պետք է անեմ, որովհետև ունեմ 11 թոռ, 6 ծոր, ես պարտավոր եմ, որ այս են սարունման կողքս նստի ուրախությունից հալվեմ։ Դրա համար էլ ուզում եմ բոլորին, ամբողջ աշխարհով ցրված իմ հայրենակիցներին, Հոլանդիայել բարեկամ ունեմ, ընկերուհիներ ունեմ, ամենտեղ։ Խնդրում եմ, արժանավոր դիմավորենք այս փորձությունը։ Սա փորձություն է, սա մեր ազգապահպանման պատերազմ է։ Սա պատերազմ չի, որ ասենք մի հատ խփեցին հետ, ասում են ամսի մեկին պատերազմը կվերջանա, ուր է տա Աստված, թող վերջանա, ես դեմ չեմ, բայց ինչ արդյունքով է վերջանալու կարևորը դա է, թող մեր քաղաքագետները, թող մեր փաստագործերով փաստաբանները, ամեն ով որ այդ գործով զբաղվի, որ վերջնական լինի, մեկ էլ նորից չհարձակվեն, մեկ էլ նորից ասենց բաներ չլինի, չգիտեմ, կլինի սրա վերջը, թե չլինի։ Այո, Տիկին Մարիամ ջան, ես այսօր ամենամեծ նպատակս դրել եմ, որ ժողովրդին հասցնեմ իմ խոսքը որպես մանկավարժ մշակույթի ներկայացուցիչ խոսքին տեղ եմ տալիս, խոսքը ուժ ունի, այդ թեմայով։ Խոսքը ուժ ունի, ես ոչ զինվորական եմ, ոչ դիվանագետ, ոչ քաղաքագետ, այսօր հիմա ռազմաճակատային վիճակ է, ռազմական վիճակ է մեր երկրում, բայց ոչ բոլորս ենք զինվորներ, զինվորները միայն նրանք չեն, ով որ զենք են բռնում, միկրոֆոնը նույնպես զենք է, ամբիոնը նույնպես զենք է, խոսքը նույնպես զենք է, եկեք խնդրում եմ, խոսք խոսողը իմանա, որ իր խոսքը կառուցողական է արդյոք, եթե ոչ, ուրեմն ավելի հարմար գտնի լռելու, որովհետև այսօր կառուցողական խոսք է պետք մեր ազգին, բոլորս հալյուցինացիայի մեջ չընկնենք հանկարծ ինչ-որ սխալ գործեր անենք, ելք կա ամեն ինչից, պատերազմ, ես չեմ ժխտում, շատ դառը բառը ինքը հենց պատերազմը, բառը ինքը դառն է, բայց եկեք մենք ելքը գտնենք, ճիշտ ելքը գտնենք, ելք կա, ելքը ամեն վիճակից կա, միայն պետք է սառը դատենք ու գտնենք, ամենքս մեկից մյուսին չվիրավորենք, չփնովենք, անձնական վիրավորանքներ չտանք, խորհուրդներ տանք ու բարի խորհուրդները լսողներ լինենք, անձնական վիրավորանքը միայն թուլացնում է, ազնվությամբ եմ ասում, ես կարող եմ ասել, որ Ռոնալդ Ռեյգանի ճառագիրը հայ է եղել, և այդ հայ տղան ճառի մեջ մի բառակապակցություն է գրել, never again, Ռեյգանը, որ իր ճառի մեջ ասել է never again, միջև հիմա այդ բառակապակցությունը գնում է երբեք նորից, թարգմանած կոչվում է երբեք նորից, ու այդ ճառգրողը ազգությամբ հայ է եղել,
Բրեժնևի ու Գորբաչովի ֆինանսական գծերով ճար գրողը հայ է եղել։ Այսօր Թրամփի ճար գրողը հայ է։ Ազգանունները գրել եմ թղթի վրա։ Չեմ ուզում ակնոցը դնեմ կարդամ եւ այլը։ Ասում եմ ձեզ, որ հայ ազգը հանրության մեջ, համաշխարհային հանրության մեջ հարգանք ունի, որովհետև եւ աշխատասերը, եւ գաղափարապես զարգացածը մնում է որ տեղին օգտագործի, համբերություն ունենա, կառուցողական տեղ օգտագործի։ Այդ խոսքս ես միայն այսօր կարողանամ հասցնեմ իմ ժողովրդին, որ խոսքը ուժ ունի։ Մի բառով դու կարող ես մարդուն ընկած տեղից բարձրացնել, մի բառով դու կարող ես գցել։ Ինչքան էլ դասս խանգարել են 47 տարվա ես մանկավարժական ստաժ ունեմ։ 47 տարին մի մարդու կյանքը ես ժամին նայելով վազել եմ ու ես իմ աշակերտները լսում են հիմա։ Իմ աշակերտները Facebook-ով Ադնակլասնիկով իրանց թորների նկարներն են ուղարկում ինձ։ Ինքեր Սվետա թորսատես, ինքեր Սվետա հարսնացուզոտես։ Թող լսում են։ Ոչ մի անգամ դասի ընթացքում նկատողություն չեմ արել ինչքան էլ երեխան դասի ժամանակ անհանգիստ է եղել կամ աշխուժ է եղել։ Թե կարողացել եմ աշխով ունքով ինչ-որ մի ձևով սաստել եմ, թե հնարավոր չի եղել։ Սպասել եմ, որ զանգը տվել են աշակերտները դուրս գալուց, ասել եմ տղա ջան կամ աղջիկ ջան մի րոպե կարելի է քեզ։ Ու չեմ ասել ինչի ես դասի ընթացքը խանգարել, ազնվությամբ եմ ասում, Աստծո առաջ եմ ասում։ Ասել եմ, այսօր մի տեսակ ոնց որ անհանգիստ էիր, կամ ասել եմ, այսօր մի տեսակ աշխուժ էիր, ի՞նչ է պատահել։ Ամոթից գլուխը կախել է կամ թե չէ պատճառն է ասել։ Եթե ընդհանուր իր ընկերների 27-28 աշակերտի ներկայությամբ նկատողություն ես տալիս, դու վիրավորում ես նրա անձը, ճիշտ է, նա դասի ընթացքը խանգարում է, բայց դու վիրավորում ես նրա անձը, կոտրում ես նրա երիտասարդ կամ մանկական հոգին, նույնն էլ մեծն է։ Խնդրում եմ, իրար մի կոտրեք։ Տիկին Սվետա, հիմա զանգ կա, կարելի է միացնենք, տեսնենք ինչ են հարցնում ձեզ։ Անպայման։ Մենք ձեզ լսում ենք, հարցը տվեք։ Դուք ուրեմն հեռուստացույցից մի փոքր հեռու կանգնեք եւ ձեր հարցը տվեք։ Չէ։ Ալո, հարց ունեք, հարց տվեք։ Բարև ձեզ։ Լսում ենք։ Մենք ենք փոխել, բայց Որտեղից։ Ադրբեջանից։ Որ հատվածից, աղջիկս, Գետաշեն, այո։ Ես ինքս Մոսկվայում եմ ծնվել մեծացել, բայց Գետաշենից փախել ենք ամառը, ինձ գնացել եմ դաչա, փախցրել են, դա չի հարցը։ Հարցը նա է, որ այսօր մեր ղեկավարները անընդհատ խոսում են փոխզիջում, խնդրում են, վերացրեք այդ փոխզիջումը։ Մենք այնքան ենք զիջել, այնքան ենք տվել, այնքան ցավոտ ենք զիջել, որ մի հատ էլ նրանց մի հատ բուրումն է, որ նրանց կոկորտին ենք մնալու։ Խնդրում եմ, մոռացեք փոխզիջումը եւ այդ երկաթի շերեփը արդեն որ մենք չունեինք, հիմա կոճակները պետքա լինի, խնդրում եմ, հավաքվեք, միացեք, ստեղծեք ուժը դրեք դեր վրա, մեզ վրա, շատ եմ խնդրում։ Հիմա Տիկին Սվետան կարձագանքի, անշուշտ, շնորհակալ ենք։ Ասեք, հարցը տվեք։ Բացի որ մենք չպիտի զիջենք իրավունք չունենք, միևնույն ժամանակ մենք պետք է ագիտացիա տանենք մեր բոլոր հայ կանանց, որոնք պետք է ում հետ էլ որ ամուսնանան, երեխաներին հայ սարքեն, պետք է խոսենք նույնիսկ այն տղաներին։ Դուք ձեր հարցը տվեք, աղջիկս։ Եկեք հարցը տվեք, հա։ Իմ հարցը սա է, ինչու Ռուսաստանում մենք մինչև հիմա հավատում ենք, որ մեզ միշտ կոտորում է մեր թիկունքին չի կանգնում, ինչու պետք է մենք հավատանք նրանց, ինչու ենք մենք հայացք քթում բոլոր երկրներին, որ գիտենք մեզ ոչ մեկը ոչինչ։ Բարի, շնորհակալ ենք։ Ինչն է պատճառը մեր ազգի։ Հիմա կպատասխանենք։ Տիկին Սվետա, ես ինչու մեր հայ կանայք այսքան թույլ պետք է լինեն։
Տիկին Սվետա, ես էլ ձեզ այդ հարցը ուզում էի տալ անշուշտ, դուք կարծում եք, որ հայություն այսօր միայնակ է այս պատերազմում։ Ոչ։ Ես չեմ կարծում, որ միայնակ է, որովհետև մենք որ ապրում ենք հոտարազգերի մեջ, այստեղ մենք խումբ ունենք, որ այդ խումբը կազմակերպել անմիջապես ու սկսել են դրամահավաքը, չէ։ Մեծամասնությունը այլ ազգի մարդիկ են, ես մտանում եմ, մասնակցում եմ, ճիշտն ասած չհաշված իմ տարիքը, բոլոր երիտասարդին ուրախությունից ցնծում եմ, հայկական խանութներում եւ այլ հավաքում ենք, չէ, այլ ազգի մարդիկ են գալիս, տալիս են, ասում են, էս էլ մեր կողմից, որովհետեւ իրանք պաշտպանողական դիրքերում են, պաշտպանողական բանակ են, իրանք ագրեսոր չեն։ Դժբախտաբար, թե բարեբախտաբար թուրքերեն գիտեն, որովհետև Բաքու եմ մանկավարժական ինստիտուտ ընդունվել հանրակացարանում ապրել, նայում եմ նաև նրանց մշակույթը տեսնեմ ինչ են ասում իրանք այդ հարցերի շուրջը։ Ուրեմն նաև ես խորհուրդ եմ տալիս միայն կենտրոնական լրատվական միջոցները նայեն, որովհետև բլոգերներ կան, որ ինչեր են անում։ Ուրեմն մի հատ տղային նստացրել են, էսի հայա ու ռուսերեն ասում է, որ մի կռվեք մեկա Ղարաբաղը մերը չի, իզուր զոհեր մի տվեք, հետ նահանջեցեք, գնացեք Ղարաբաղ Ադրբեջանի նատակը, ես գրել եմ թուրքերեն իհարկե, գրել եմ ասում եմ տղա ջան, այդ տղային որ նկարել ես, ոչ ակցենտն է հայու, ռուսերեն է խոսում, դե թող հայերեն խոսա, ոչ ակցենտն է հայի, ոչ էլ դեմքն է հայի, չխաբվեն մեր ժողովուրդը առանձնապես երիտասարդները առանձնապես կանայք անմտածված մեկնաբանություններ չգրեն, կամ էլ հենց հանրային հեռուստատեսությունով մեկ անձնական վիրավորանքներ են տալիս, եթե ինչ-որ մեկին սխալ են գտնում, կարող է քո կարծիքով է սխալ, բայց Տիկին Սվետա, ձեզ էլի հարց տվող կա, կարելի է մենք լսենք իրեն։ Մենք ձեզ լսում ենք, հարցը տվեք։ Դուք հեռուստացույցից հեռու կանգնեք եւ հարցը տվեք։ Չի հասկացվում։ Լսում ենք ձեզ, հարցը տվեք։ Լսում ենք։ Չէ, չի ստացվում։ Տիկին Սվետա, ես մի հատ հարցել էի ուզում ձեզ տալ։ Ուրեմն մենք ունենք Սևակ Մնացականյան, որը սպանվեց այս պատերազմում։ Ինքը միջև իր սպանվելը մի գեղեցիկ այսպես զրույց է, մոնոլոգ զրույց է անում հայության հետ։ Ինքը ասում է, որ այսօր հայ զինվորը կռիվ է տալիս սատանայի եւ Աստծու միջև, կռիվ է տալիս խավարի դեմ, հանուն լույսի, եւ ինքը ասում է, որ այդ տղաները կիսաստվածներ են։ Իհարկե ինքն էլ գնաց եւ դասվեց այդ կիսաստվածներին, շարքին եւ այնտեղ ինքը մեղավորներել է փնտրում, ասում է, որ այս լինելության սահմանին, որ մեր երկիրը հայտնվեց, մեղավոր են քաղաքական իշխանությունները, դիվանագետները, մտավորականները, գիտնականները։ Ես կուզեի մեր այդ կիսա աստված Սևակ Մնացականյանին դուք արձագանքեիք, որովհետև դուք հոգևոր ոլորտի անձնավորություն եք եւ Սակրամենտոյում այսօր էլ դուք հայ երեխաներին եք դաստիարակում ու մեծացնում հայավարի, ուրեմն հայկականություն եք նրանց փոխանցում, սովորեցնելով գիր ու գրականություն եւ հայկական հոգևոր արժեքներ փոխանցելով։ Ընդհանրապես ոչ մի կոնֆլիկտի մեջ չի արդյունքի դրական չեն հասնում, որ անմիջապես ինչ-որ ցանկանում են մեղավորներ փնտրել ու այդ ընթացքում մեղավորներ գտնել, մեղադրել։ Եթե այդպես է ստացվել այդ փորձությունը, ես լսել եմ այդ տղային, մի երկու անգամ եմ լսել, բառ ուշադիր եմ լսել, որ ինքը ինչ կարծիքի է։ Իհարկե մեր դիվանագետների մեջ էլ կա սխալություններ, անսխալական մարդ կյանքում չկա։ Մոմենտ կա, որ ասում են մոմենտը բաց թողեցի։ Այդ մոմենտները, բայց ես մենակ միշտ մտածում եմ, ասում եմ, եթե ես լինեի նրա տեղը, արդյոք ոնց կվարվեի։ Մեր Շահումյանում
մի թաղամաս կար, որը կոչվում էր Նահատակի ձոր։ Իմ ծնողները ապրել են Շահումյան Ավանի կենտրոնական թաղամասում։ Ես այդ Նահատակի ձորը լսած էի, բայց տեսած չէի, բայց այդտեղ հարց գնացի։ Ու այդ թաղի ժողովուրդը առանձնապես տատիկները միշտ մատաղ էին անում, երեխաներին տանում էին, դու մի ասա, արդեն այդ Նահատակի ձոր պատմություն ունի, որ 5 երիտասարդ, հայ երիտասարդներ կռիվ են տվել, թույլ չեն տվել, որ թուրքերը մտնեն Շահումյան ու նահատակվել են հենց այդ Շահումյան մտնելու այդ ձորը մուտքն է, որը տեղով պետք է մտնեին Շահումյան։ Նրանց գերեզմանները կան, նրանց գերեզմանների վրա մի տեսակ ծառ աճում, որ ոչ մի տեղ չի աճում, փոքր մանր բերքատալ է, ասում ենք փռշնի։ Եվ այդ ասում ենք Նահատակի ձորի փռշնի ոչ մի տեղ չկա։ Ամբողջ ժողովուրդը ով մտնում է Շահումյան, այդ ձորը, այդ փռշնին հենց մեծ փողոցի վրա է, որ պետք է մտնեն։ Այդ երիտասարդները մեղավորներ չփնտրեցին, այդ 5 երիտասարդը զոհվեցին ու իրանց անվան այդ ձորը մնաց Նահատակի ձոր։ Եթե այդ տենց է ստացվել, ուրեմն պետք է այդ ելքը այդ մոմենտը գտնենք։ Դիվանագետներն են մեղավոր, փաստաբաններն են մեղավոր, ղեկավարներն են մեղավոր, չեմ կարողանում ես համաձայնվել դրա հետ, թող Աստված ինձների, թող այդ տղանել ինձների, բայց կան սխալներ։ Կան սխալներ, որ մասնագետները թող օգնեն, չէ որ նրանց տարբեր մասնագիտությամբ խորհրդականներ ունեն այդ ղեկավարներին, ով որ թղթի տակ ստորագրում է։ Խնդրում եմ, այդտեղ մի մարդ չի, այդտեղ տարբեր մասնագետներ նստում են խորհրդակցության։ Ես մենակ այդ եմ խնդրում։ Տիկին Սվետա, մենք հերոստադիտողից հարց ունենք, եկեք լսենք նրան։ Մենք ձեզ լսում ենք։ Լսում եմ։ Հարցը տվեք։ Ես ուզում եմ այո, ես ուզում եմ ձեր հույին ողջունեմ եւ խոնարհվում եմ իր առջև, որտեղ ինքը իմ տատիկիս նման սիրուն տատիկա եւ ես ուզում եմ մի հատ լավ ճիգ որ խոսած մի քիչ առաջ իրան էլ եմ ուզում իմ հարցը սողեմ ես տիկին անունը մոռացա Սվետա Գուլյան Սվետային ուզում եմ ասեմ որ այդի անհնարին բանը որ մենք սիչում անենք, այդպես բան չկա։ Իբա բոլորը սխալ խոսակցություններ հլում են, որ սխալ։ Այդպես բան չի կարող լինի։ Արցախը Հայաստանի սիրտն է։ Ոնց կլի։ Դու այդ սիրտը եկալ ես, բայց հայ մարդը առանց սրտի ոնց է ապրելու։ Այդ աշխարհի մեջ դες գեղեցիկ մի հատ աշխարհ չկա, այդ նայիրան աշխարհը, այդ մեր հարստությունն Արցախ, այդ մեր պարտակն, ոնց կլի մենք, դες բան չի կարալի փող զիջումների հետ անգամ, դες մի կապիլ անգամ չի լինի, Աստված մեծա, չի լինի։ Մեկը թող չիմանա, որ մենք կարող է պատահի մի հատ չոպիկը տոր տանք թուրքին։ Եվ ես ուզում եմ ասել բոլոր տատիկներին, բոլոր մամաներին, այդ իրանց արցուկները թող մարգարիտ դառնա, այդ մարգարիտները թող մեր զինվորին ուժ ու կարողություն տա, պահպանեն Արցախը, պահպանեն հայ ժողովրդին, պահպանեն Հայաստանը։ Շնորհակալություն։ Ինչ ասեմ, ձեզի երկար կյանք տա ձեր թորների գլխից անպակասելեք։ Շնորհակալություն։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Տիկին Մարիամ ջան, ես միշտ իմ աշակերտներին ասում եմ, մարդը առանց հայրենիք ստացվում է ոնց որ հողից հանած բողկը թառումի առանց հայրենիք։ Ճիշտ է, մենք օտարության մեջ ենք ապրում, բայց մենք ում ենք պետք առանց հայրենիք։ Մենք միշտ ասում ենք մեր հայրենիքը, որն է մեր հայրենիքը։ Հիմա այս եղբայրը ասեց սիրուն եկել եմ Կալիֆոռնիա, դե հիմա ես ասեմ էլի թող մեր ազգը իմանա, որ ալերգետիկ գոտի է, երեսս ալերգիա է անգել, հլա առավոտ ավելի կարմրած ուռած։ 2015 թվականին գնացինք տղայիս համար աղջիկ ուզելու Երևանից հարսանիք արեցինք, բերեցինք, ալերգիաս լրիվ անցավ ալերգիաս, աշտարակի ձորը գնացինք, ստեղ ընդեղ, երեխես ասում է, մամա, ես լրիվ անցել է,
Այսինքն դուք Հայաստանի կլիմային եւ բնական պայմանների համար եք ծնվել։ Այո, դուք ես հողի ջրի մարդ եք։ Այո, մենք ուրիշ տեղ չեք կարա։ Ես հիմա ուզում եմ իմ ժողովուրդը լսի։ Աստվածաշունչը գլխի երկու մասից է բաղկացած, 5 կտակարան եւ նոր կտակարան, չէ, մեր կյանքն էլ այդ ձևի։ 5 կտակարանում ցույց է տալիս թագավորներին ու նրանց գործերը, նոր կտակարանում ցույց է տալիս աշխարհի փրկչի դերը։ Հիմա փրկիչը լինելու է, ես ազնվությամբ եմ ասում, ես հավատում եմ մեր ազգին փրկիչ կա, իզուր չի Էջմիածինը, ազնվությամբ եմ ասում, ով ուզում է թող հավատա, ով չի ուզում հավատա, թող չհավատա, բայց ես հավատում եմ փրկիչ կա մեր ազգին ու հենց այսօր է դա, այսօր է նրա օրը, այսօր է նրա օրը։ Այդ փրկիչը ես եմ, դու ես նայա, որ մենք իմանանք, որ մեր ազգը ոչ մի անգամ չարության չի տրվելու, սա փորձություն է, որ եկել է մեզ վրա, սա փորձություն է ու այսպիսի փորձություններ մեր ազգի վրա, ով մեր պատմությունը գիտի, շատ է եկել, բայց կա փրկիչ, հավատացեք։ Այդ փրկիչը մենք ենք, Տիկին Սվետա, փաստորեն ձեր խոսքով այդ փրկիչը մենք ենք, այսօր հայ զինվորն է, հայ սպան է։ Հայ զինվորն է, հայ զինվորի թիկունքին կանգնած մայրն է, այդ տղամարդու նման խոսող հայրն է, եղբայրն ու քույրն է, որ նա իմանա, որ իր հետև, իր համար աղոթող կա, իրան սիրող կա, իրան սպասող կա, դրա համար էլ ասում եմ, ձեր երիտասարդներին ամուսնացրեք, ով որ ամուսնության հասակի ամուսնացրեք, ես իմ թոռներին ամուսնացրել եմ 1 սեպտեմբերի 6-ին Ռուսաստան թոռս աղջկաս տղան, մեկը այս ամսի 3-ին ամուսնացրել եմ Թալինից այդ երիտասարդը ու ասել եմ ջուխտա տղա կբերեք, դուշմանի աշկը հանեք, ազնվությամբ եմ ասում։ Ճիշտ եք ասել, Տիկին Սվետա, մի հատ էլ փորձենք տեսնել ինչ հարց են ուզում ձեզ տալ։ Հա։ Լսում ենք ձեզ, հարցը տվեք։ Մենք ձեզ լսում ենք, հարցը տվեք։ Ողջույն ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Նախ ողջունում եմ ձեզ, ուրախ եմ, որ հերթական հաղորդումներ եք վարում, միայնակորեն, եւ ձեր ելույթը ամեն անգամ արդյունավետ ինձ համար շատ տպավորիչ է։ Շնորհակալություն։ Պատճառ է դառնում, որ ավելի շատ մտածենք մեր ազգային խնդիրների վերաբերյալ եւ ավելի շատ ճանաչենք այն մեր արտաքին ճշնամիների բնույթի վերաբերյալ։ Մի բան ուզում եմ խնդրեմ ձեզանից, որ դուք նույն կարծիքի եք, ավելի շատ կրկնում դա, որ Արցախի անկախությունը դա մեծ համար մեծ վնաս կբերի դիվանագիտական ասպարեզում։ Միայն արցախցիների իրավունքը չէ, որ որոշեն, թե ինչ կլինի Արցախի ապագան, ինչ որ հենց այժմ այս ճակատագրական պատերազմի ժամանակ ամբողջ հայությունը աշխարհի 4 ծակերից բարոյական, նյութական եւ զինյալ օգնություն է տալիս եւ չի զլանում, այդպես պետք է որոշումը լինի համազգային, ոչ թե փաստորեն վաճառվի մեծ պետություններին այդ անկախացումով։ Բարի ձեր ես չեմ սարսափում արտասահմանյան արտաքին թշնամուց, ես սարսափում եմ ներքին թշնամիներից, որոնք առնվազն 30 տարիների ընթացքում դավաճանել են ազգին։ Շնորհակալ եմ ձեր հարցի համար, ես մի 2 օրը նորից մենակ խոսեմ եւ կանդրադառնամ ինձ համար ինչ է նշանակում Արցախի անջատում, անկախություն կամ միացում։ Ես երեկվա իմ ելույթի մեջ դրա մասին խոսել եմ, բայց առանձին նորից կանդրադառնամ։ Մենք ձեզ լսում ենք, հարց ունեք տալու։ Տիկին Սվետա,
Տիկին Սվետա, մեր սիրելի Տիկին Սվետա, դուք ինձ տարաք իմ հայրենի գյուղ, դուք տարաք, ես հոտը նորից զգացի, իմ քերծերի, այն քերծերի, որի վրա վազվզելով մեծացել եմ, ապրես Մարիամ ջան, ուրեմն ձեր ջերմությունը, պատմենք իմանան։ այո, դուք ձեր ջերմությունը, որ Շահումյանից հասցրել եք Ամերիկա, հետ վերադարձրեք Երևան, փոխանցեցիք ինձ, ես անչափ ձեզ շնորհակալ եմ ձեր շահումյանցի լինելու համար, ձեր հայուհի լինելու համար, ձեր իրոք տատիկ լինելու համար, եւ քանի որ մեր հաղորդումը վերջանում է, սա մեր վերջի հանդիպումը չի, ես վստահ եմ դուք այնքան ասելիք ունեք։ Դուք հասկանում եք, դուք մի կենցաղային նախադասություն եք ասում ու դառնում է մի հսկա փիլիսոփայություն։ Մենք անպայման նորից ձեզ հետ կզրուցենք։ Եվ այս հաղորդման վերջում ինչ կուզեք ավելացնել, ձեր սրտի խոսքը նորից ասեք, ու մեր այսօրվա Սրտի խոսք ունեմ ասելու, որպես ես մանկավարժ, խնդրում եմ, այս պատերազմը անվերջ չի, վերջանալու է, թող մեր օգտին վերջանա, իմ հայ ազգը թող ծաղկի, թող փառավորվի, իմ հայ ազգը թող շատանա, բայց դպրոցական ծրագրերում խնդրում եմ փոփոխություններ մտցրեք, այս վերջի դպրոցական ծրագրերը ուղղակի չեմ իմանում ինչ ոնց ասեմ մի բառով թեթևասոլիկի թե ինչի խնդրում եմ մեր հայ պատմությունից մտցրեք, խնդրում եմ իզուր չի որ Մեսրոպ Մաշտոցի իր առաջի գրերը ստեղծած օրվանից առակած գիրքն թարգմանել, խնդրում եմ մեր երիտասարդներին մեր հայոց պատմությունը հրամցնեն, վերանայեն մեր դպրոցի դասագրքերի ծրագրերը, շատ եմ խնդրում, ես Facebook-ում դնում եմ ինչ կարելի է ավելացնել, ինչն եք պակասեցրել, իմ աշակերտական տարիներին եղել է շատ լավ որակով թեմաներ, հիմա որ դաս եմ տվել, ինչ եմ տեսել, լացել եմ, հավատացեք, խնդրում եմ դպրոցական ծրագրերը վերանայել, քրիստոնեություն, հայրենասիրություն և մայրենիի իմացություն, այս երեքը սրբությամբ ես պահել եմ այս 47 տարիների ընթացքում, միշտ օտար երկրներում եմ դասավանդել, միշտ հպարտացել եմ, տեսնում եք այդ բերնարանը խալու նման առել եմ Երևանից, բերել եմ, որ գնացել եմ տղայիս հարսանիքին, բոլորին ձրի բաժանել եմ, բոլորին տանիքներում էլ այս այդ բերնարանը կա, ասում եմ, ձեր երեխաներին բերեք հայկական դպրոց, 4 ընտանիք ունեմ, որի դասղեկը ես եմ եղել, իմ դասղեկական դասարանի տղան ու աղջիկը սիրահարվել են իրար վրա ամուսնացել են Ամերիկայում, 4 ընտանիք ունեմ, ես հպարտանում եմ դրանով, Շահումյանից իմ աշակերտուհի Դանիելյան Սուսաննան ու Սանթրոսյան Սեյրանը սիրահարվել են ամուսնացել են, հիմա թորնատեր են, ահա ես իմ դասարանում այդպիսի սիրո և իրար մեկը մյուսի հարգելու ատմոսֆերա եմ ստեղծում, խնդրում եմ բոլոր մանկավարժներին, ձեր աշակերտներին ներեխուտեղ մի դրեք, նրանք մեր ապագան են, թող սիրով կոլեկտիվ լինեն դասարանում։ Այդ եմ ուզում ասեմ, դպրոցական, որպես մանկավարժ, թող ամեն մարդ իրա մասնագիտությունով զարգանա, իրա մասնագիտությունով մեր հայրենիքը պահի, և մեր ղեկավարներին ոչ թե անընդհատ աշխատենք, փնովենք, ասենք գողեն ձերը բռնի հանի, ինչ ես թողել 30 տարի, ինչի։ Տիկին Սվետա, շնորհակալություն այսպես դուխով խոսակցության համար վերջում, որ դուք վերջացրիք ձեր խոսքը, շնորհակալություն ձեր ջերմության համար, եկեք սրանով այսօր բավարարվենք, մեր զրույցը վերջացավ, շնորհակալություն, սիրելի հանդիսատես, մենք փափուկ հաղորդաշար կշարունակենք թեմաները, այսօր արդեն մի հարց տվող կրկին պահանջ դրեց խոսելու Արցախի կարգավիճակի մասին, արդյոք անջատում, արդյոք անկախացում, թե արդյոք միացում, մենք դրա մասին նորից կխոսենք և Սեղանի շուրջը քննարկեցեք, ընկեր գիտնականներ։ Այո, շնորհակալություն, ստեսություն։ Ձեզ էլ ստեսություն, շնորհակալություն։